Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Վերջին շրջանում Ադրբեջանը ակտիվություն է ցուցաբերում Հայաստանի սահմանների մոտ։ Այսօր առավոտյան էլ Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղությամբ դիվերսիայի փորձ է եղել ըստ պաշտպանության նախարարության լավ կազմակերպված, սակայն այն կանխվել է, հակառակորդը կորուստներով հետ է մղվել։ Ադրբեջանական կողմը հայտնում է իրենց մեկ զոհի մասին, հայկական կողմից թեթև վիրավորում է ստացել միզին ծառայող։ Այսօր վաղ առավոտյան 5:30-ի սահմաններում Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղությամբ ադրբեջանական կողմը ձեռնարկել է դիվերսիոն ներթափանցման փորձ, սակայն հայկական դիրքապահ ուժերի գրագետ գործողությունների շնորհիվ կորուստներ տալով հետ է շպրտվել իր ելման դիրք, թողնելով զինամթերք և ականորսիչ սարք, հաղորդում է պաշտպանության նախարարության լրատվական ծառայությունը։ Ըստ հաղորդագրության, հայկական կողմը կորուստներ չունի, գործողությունների արդյունքում թեթև վիրավորում է ստացել մեկ զին ծառայող, դեպքի մանրամասները ճշտվում են։ Գործողությունների վերլուծությունը ցույց է տալիս, որ տվյալ դիվերսիոն ներթափանցման համար, որն իրականացվել է համապատասխան պատրաստություն անցած անձնակազմի կողմից, հակառակորդը իրականացրել է նախապատրաստական լուրջ աշխատանքներ, ականադաշտերում անցումներ բացելու համար օգտագործվել է ոչ ադրբեջանական ականորսիչ, կարդում ենք հաղորդագրությունում։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանի խոսքով, հայկական կողմը հակառակորդի գործողությունները անպատասխան չի թողնելու։ Ադրբեջանական սահմանները շարունակվում են, հաճախ նրանց անկանոն կամ կրակահերթերը գնդացիրներից, մեծ դրամաչափի գնդացիրներից, որ շարունակվում է, դրանք բարձր իրենք դա չեն նշում, բայց երբ որ հայկական կողմը, ասենք, 1-2 դիպուկ կրակոցով պատասխանում է իրենց համապատասխան հետևանքներով, այդ մասին միանգամից ահազանգում են ու բարձրաձայնում են։ Ադրբեջանական թրենդ լրատվական գործակալությունը, հղում տալով Ադրբեջանի սահմանապահ առայությանը, երեկ հաղորդեց, որ հայկական կողմի դիպուկահար կրակոցից սպանվել է սահմանապահ Օրհան Փաշազադեն։ Դեպքը տեղի ունեցել Ադրբեջանի սահմանամերձ Ղազախի շրջանի Գուշչու Այրիմ գյուղի մոտակայքում։ Նշենք, որ ադրբեջանական այդ գյուղը երեք կողմից շրջապատված է հայկական գյուղերով։ Հյուսիսում ու հյուսիսարևմուտքում արակից են Կոթի ոսկեվան Բաղանիս գյուղերը, արևմուտքում ու հարավում ոսկե պարը Կիրանցն ու Բերքաբերը։ Էլ ավելի վաղ, այս փետրվարի 24-ին ադրբեջանական կողմը հաղորդեց հայկական կողմի դիվերսիոն հարձակման մասին նույն Գուշչու Այրիմ գյուղի ուղությամբ։ Թրենդը դարձյալ, հղում տալով Ադրբեջանի սահմանապահ ծառայությանը հայտնեց, որ այդ հարձակման հետևանքով զոհվել է շարքային Իբրահիմ Վելիևը։ Ընդհանուր առմամբ, ըստ թրենդի, տարվա սկզբից հայկական զինված ուժերի գործողությունների հետևանքով զոհվել են առնվազն 4 ադրբեջանցի զին ծառայողներ, որոնցից 3-ը Գուշչու Այրիմ գյուղի մոտակայքում։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, չնայած իր կարգավիճակին և ստորագրությանը չհեռանալու մասին, այս օրերին Բրյուսելում է հանդիպումներ է ունենում Եվրոպական ժողովրդական կուսակցության ներկայացուցիչների, Եվրոպական խորհրդարանի պատգամավորների հետ։ Սարգսյանի փաստաբանը պնդում է, նա շուտով կվերադառնա Հայաստան, դատարանը Սերժ Սարգսյանին թույլատրել է բացակայել մարտի 4-ից մինչև 7-ը։ Սերժ Սարգսյանը Հայաստանից դուրս է եկել դատարանի թույլ տվությամբ, ազատությանը փոխանցեց 500 000 դրամի հափշտակությունը կազմակերպելու մեջ մեղադրվող երրորդ նախագահի պաշտպան Ամրամ Մակինյանը, վստահեցնելով Սարգսյանը վերադառնալու է։ Սերժ Սարգսյանի և մյուսների գործը քննում է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վահե Միսակյանը։ Հայտնի է, որ ստորագրություն չհեռանալու մասին էր գործում որպես խափանման միջոց, նրա նկատմամբ այդ խափանման միջոցները ընտրված, ինչպես ստացվեց, որ Սերժ Սարգսյանը Հայաստանից կարողացավ դուրս գալ։ Պաշտպանական կողմը և պան նախագահի գրասենյակի պատասխանատուն դիմել են դատարանին, հիմնավորել են, որ պան նախագահը ուներ նախապես պլանավորված աշխատանքային այդ Բելգիայի թագավորություն, որոնքով սահված կարգով ստացել են թույլտվություն, պարոն նախագահ մեկնել է Բելգիա։ Հրապարակային դատական նիստում դուք այդ միջնորդությունը չներկայացրեցիք, հետո է արվել։ Քրեական դատավարության օրենսգիրքը չի նախատեսում, որ դիմումները այդպիսի պետք է քննարկվեն դատական նիստի ընթացքում, բացի այդ անհրաժեշտությունը պարոն նախագահի Բելգիայի թագավորություն մեկնելու ծագել է դատական նիստից հետո, այդ պատճառով դատական նիստին այդ ցանկը չի ներկայացվել դատարանին։ Պարոն Մակինյանի, իսկ ձեր միջնորդությունը երկրից բացակայելու վերաբերյալ դատարանին, դրավոր թե բանավոր կարգով է ներկայացվել և քննարկվել։
Եթե իմ, եթե երրորդ նախագահի գրասենյակի պատասխանատուի միջնորդությունները եղել են գրավոր։ Ձեզ նաև գրավոր պատասխան է եկել դատարան։ Այո։ Այսինքն դուք չգիտեք, մյուս կողմին այն է դատախազին մեղադրող, հարց եղել է եւ նա ինչ դիրքորոշում է ունեցել։ Դիմումը քննարկը եղել է գրավոր, գրավոր մտածակարգով պատասխաններ են տրվել։ Պատասխանի մեջ չկա դատախազի վերաբերմունքը եւ դիրքորոշումը։ Քրական դատավարության օրենսգիրքը հստակ սահմանում է, որ այլ տեղանք մեկնելու թույլտվության իրավունքը պատկանում է վարույթ իրականացնող մարմնին։ Դա դատարանի օրենքով սահմանված լիազորությունների տիրույթում է։ Մյուսն իսկ ամսի 26-ին է նշանակված, մարտի, այսինքն մինչև այդ Սերտարքսյանը կվերադառնա Հայաստան։ Անպայման։ Դուք պնդում եք, որ վերադառնալու է։ Անպայմանորեն վերադառնալու է պարոն նախագահը։ Ինչի մասին է խոսք։ Գլխավոր դատախազությունից չցանկացան մեկնաբանել դատարանի որոշումը, բայց փոխանցեցին, թե իրենց դիրքորոշումն այն է, որ հարցը պետք է քննարկվեր դատական նիստում եւ որոշում կայացվեր կողմերի դիրքորոշումը պարզելուց հետո, ինչը տվյալ դեպքումս դատախազության չի կատարվել։ Երրորդ նախագահի գրասենյակի պատասխանատու Մերի Հարությունյանը ազատությանը տեղեկացրեց, դատարանը Սերժ Սարգսյանին թույլատրել է Հայաստանից բացակայել մարտի 4-ից մարտի 7-ը։ Նախկին իշխանական ՀՀԿ նախագահը Երևանից Բրյուսելում հանդիպումներ է անցկացնում եվրոպացի ներկա ու նախկին պաշտոնյաների հետ։ Ազգային ժողովում այսօր ընդունվել է Լուսավոր Հայաստանի ներկայացրած մի օրինագիծ, որը դեռ տարիներ առաջ ներկայացրել էր ելքդաշինքը։ Խոսքը կալանավայրերում կամ ձերբակալվածների պահման վայրերում պահվող անձանց պատգամավորների անարգել տեսակցելուն է վերաբերում։ Մինչ այդ տարիներ շարունակ հիմնականում քաղաքական նպատակներով քրեակատարողական հիմնարկների ղեկավարներ օգտագործում էին օրենսդրական ոչ հստակ ձևակերպումը խոչընդոտներ ստեղծելու համար։ Օրենքը նշում էր, որ բարձրաստիճան պաշտոնյաները, պատգամավորները կարող անարգել մուտք գործել կալանավայր, բայց այնտեղ պահվող անձանց տեսակցելու մասին հստակ գրված չէր։ Այժմ օրենսդրական փոփոխություններով շեշտվում է, որևէ մեկը չի կարող խոչընդոտել ոչ միայն պատգամավորի մուտքը, այլև տեսակցությունը։ Ուղարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված ձերբակալված ազգային ժողովն այսօր առաջին ընթերցմամբ 77 կողմ 21-22 ձերմպաձայների հարաբերակցությամբ ընդունեց ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության հեղինակած ձերբակալված եւ կալանավորված մարդկանց պահելու մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Փոփոխությունները ենթադրում են, որ պատգամավորը առանց խոչընդոտի կարող է տեսակցել կալանավորված եւ ձերբակալված անձանց։ Նախագծին վարման կարգով դեմ արտահայտվեցին իշխանական հիմքերը խմբակցության մի շարք պատգամավորներ։ Նիկոլայ Բաղդասարյան նորին ասած, առաջարկում ենք մերժել, քանի որ գործող կարգավորումներով էլ Հայաստանում նման խնդիր չի առաջանում։ Խնդիրը առաջանում է միայն այն դեպքում, երբ քննիչի որոշմամբ սահմանափակում է դրված լինում տեսակցելու վերաբերյալ, բայց այս նախագիծը այդ հարցը չի կարգավորում։ Առաջարկել ենք օրենքի հեղինակին հետ կանչել այդ օրենքը եւ քննարկել այդ հարցը, բայց հրաժարվել է հետեւաբար այդ պատճառաբանությամբ նաեւ հանձնաժողովը պետք է իրավական բացասական եզրակացություն տվել։ Առաջարկունի նախապատմություն վարման կարգով հակադարձեց Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, բացատրելով, որ այս խնդիրը առաջանում է քաղբանտարկյալների դեպքում։ Հիշեցրեց, ժամանակին նախագիծը մշակել է ելքդաշինքը զեկուցողն էլ եղել է գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բայց քննիչի արգելքը վերաբերում այն մարդկանց, ովքեր որ կարող են ինֆորմացիա փոխանակել դուրս հանել, ովքեր որ կասկածում են, որ պատգամավորը կարող է նման բան անել, նրանք հանցագործության կանխավարկածով են առաջնորդվում, օրինակ հենց հիմա դուք։ Եվ եթե այս օրենքը հիմա չընդունվի, դուրս է գալու, որ նախորդ իշխանության մեկնաբանությունից մինչև այսօրվա իշխանության բան չի փոխվել։ Այս օրենքի ինդիկատոր է, կամ ընդունում ենք ու ասում ենք, որ բանը փոխվի, կամ մի ընդունեք, ասեք, որ հիմա էլ այդպես լինելու, քաղաքանտարկյալներ են լինելու, ու դուք չեք կարողանալու հանդիպել, որովհետև նախաքնության մարմինները թույլ չեն տալու հանդիպեք։ Նախագծին կողմեր նաև ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան խմբակցությունը պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, ազնիվ չեն իմ քայլի այն պատգամավորներն, ովքեր ասում են, որ նման խնդիր Հայաստանում չկա։ Ինձ բազմիցս արգելել են մուտքը քրեակատարողական հիմնարկներ, մասնավորապես Սարի թաղի գործով կալանավորված անձանց հանդիպելու, նշելու, որ քննիչը թույլ չի տալ եւ արդարադատության նախարարությունը, այո, պատգամավորի մուտքի արգելքը մեկնաբանել է յուրովի։ Ուստի մենք կարծում ենք, որ առավել հստակեցման անհրաժեշտությունը օրենքով կա։
Չնայած իշխանական պատգամավոր Վագն Հովակիմյանը ևս դեմ էր նախագծին և կոչ արեց գործընկեր պատգամավորներին ևս դեմ քվյարկել, պետաիրավական հանձնաժողովի մեկ այլ իմ քայլական պատգամավոր Սիսակ Գաբրելյանն էլ գործընկերներին կոչ արեց կողմ քվյարկել և սեփական քվյարկությամբ չսահմանափակել պատգամավորի լիազորությունները։ Կներեք, ես էս բանին չեմ կարող դեմ քվյարկել, որտեղ ես եմ կարծում, որ միանշանակ չէ, այո, պարոն Բաբաջյանի նշած կառավարին ինքը չի կարողացել տեսակցել, բայց ես եւ Սերգեյ Ատոմյան օրինակ 5 օր առաջ կարողացել ենք այդ նույն մարդուն տեսակցել, հետեւաբար կարծում եմ արժի հնարավորություն տալ, եթե կարծում ենք, որ թերի է, առաջինից երկրորդ ընթերցում նշենք, գուցե որ բացառիկ դեպքերում կամ չգիտեմ, եթե կա այդտեղ շահերի բախում, գուցե հնարավոր է լինեն պատգամավորներ, ովքեր ում հարազատը կարող է կառավարված լինել, նշենք այդ դեպքերը, որ բացառվի, բայց ընդհանուր պատգամավորներին կարծում եմ սխալ կնի մենք մեր լիազորությունները այսպես կրճատող որոշում կայացնենք։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 70 դեմ 21 ձեռնպակ 22 որոշումն ընդունվել են։ Եվ Երևանից Հայաստանը ցնցած պատմությանն անդրադառնանք։ Գյումրիից 3 գիշերը ծայրահեղ ծանր վիճակում Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում կենտրոն տեղափոխված աղջնակը դեռ դիտակցության չի եկել, նրա վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Իրավապահները հայտնում են, որ 13-ամյա աղջկան եւ նրա մորը ծեծելու համար ձերբակալված է 28-ամյա երիտասարդ, ըստ իրավապահների աղջկան մոր մտերիմը, աղջկա մայրը ստացված վնասվածքներից մահացել էր, մինչև բժիշկները կհասնեին։ Գիշերը 1:30 Գյումրիից Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենտրոնացման բաժանմունքի աշխատակիցների կողմից ռեանիմոբիլով մեր կենտրոնի տեղափոխվել է պոլիտրավմայով 13 տարեկան աղջիկ, որը եղել է արհեստական շնչառության սարքի վրա, ինտուբացված անգիտակից վիճակում, Գյումրիում կատարվել են անհրաժեշտ բժշկական միջամտությունները, կատարվել են լապարատոմիա, կոմպյուտերային տոմոգրաֆիա եւ ինտուբացիա եւ անհրաժեշտ բոլոր այդ բուժման եւ հետազոտման մեթոդների եւ վիճակի որոշակի կայացումից կայունանալուց հետո երեխան, այսինքն մեր բրիգադայով տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենտրոնացման բաժանում։ Երեխային քիչ առաջ կատարվել է կոնտրոլ կրկնակի պոլիօրգան կոմպյուտերային տոմոգրաֆիա, որը հաստատել է, որ երեխան ունի ծանր զուգակցված մազմակի տրավմա, գանգի գլխուղեղի փակ տրավմա, սալջարդ, ուղեղի այտուց, ունի սուբարախնոիդալ արյունազեղում, կթի բազմակի ոսկորների կոտրվածք, ծնոտի կոտրվածք, անրակի կոտրվածք, 10-րդ կողի կոտրվածք, բազմակի սալջարդներ, մարմնի որովայնի սալջարդ, կրծքավանդակում արյան կուտակում հեմոթորակս։ Երեխան շարունակում է մնալ արհեստական շնչառության, այսինքն ինտուբացված կայուն վիճակում, հեմոգլոբինի եւ արյունասաց պարամետրների կողմից ստաբիլ է, այսինքն շարունակվող արյունահոսություն կամ որևէ այլ այսպես հրատապ միջամտության մենք այսօր ցուցմունքներ չունենք։ Երեխանի մոտ տարվում է կոմպլեքս, այսպես ինտենսիվ հզոր բուժում։ Պան Դալակյան, երեք Գյումրիում վիրահատության էլ ենթարկվել աղջիկը, որովայնի ինչ վիրահատություն ա եղել ներքին առնվածության։ Երեխան ընդունվել է ծանր անգիտակից վիճակում, եղել է կասկած, որ ներքին առնվածություն կա եւ այլ ներքին օրգանների վնասում, դրա համար կատարվել է դիագնոստիկ լապարատոմիա, մեծ լուրջ, այսինքն այտենց փոփոխություններ, որոնք այսինքն աղիքի մասնահատման կամ ինչ որ այս պարենխիմատոզ օրգանների կողմից մեծ վնասումներ, որոնք պահանջային ավելի ծանր լուրջ քայլերի, չեն եղել բարգացու։ Երեխայի մոտ այսօր գերակշռողը գանգուղեղային տրավման է։
Այս պահին էլ վիրահատության ծրագրը։ Այս պահին դեռ որևէ կրկնակի միջամտությունների կարիք դեռ մենք չենք տեսնում։ Պանդալակյան, աղջկա հարազատներից որևէ մեկը հետաքրքրվել, եկել է, տեսակցել է։ Առայժմ մեզ որևէ մեկը դեռ չէր դիմել, եթե չեք որ։ Որևէ հարազատ չի դիմել։ Դեռ ոչ։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ադրբեջանական պաշտոնական աղբյուրների պնդմամբ 5-7 օրը հայկական զինուժի կողմից ռադաթարի խախտման հետևանքով զոհվել է ադրբեջանցի սահմանապահ Օրհան Փաշազադեն։ Ադրբեջանական կողմը չի հստակեցնում, թե որտեղ է տեղի ունեցել դեպքը, սակայն ըստ հաղորդագրության հրազենային վիրավորում ստացած զինծառայողը տեղափոխվել է Ղազախի շրջանի հիվանդանոցներից մեկը, որտեղ էլ մահացել է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ այսօր վաղ առավոտյան հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղղությամբ ադրբեջանական զինծառայողները ձեռնարկել են դիվերսիոն ներթափանցման փորձ, որը հայ դիրքապահները կանխել են, հակառակորդը ունի կորուստներ։ Սիրական Իդլիբում այսօրվանից ուժի մեջ է մտել հրադադարի ռեժիմը, որի շուրջ նախորդին Մոսկվայում պայմանավորվել են Թուրքիայի և Ռուսաստանի նախագահները։ Լոնդոնում տեղակայված Սիրական իրավապաշտպան կենտրոնի տվյալներով սիրական այդ նահանգում հարաբերական անդոր է, միևնույն ժամանակ ըստ նույն աղբյուրի սիրական կառավարական զորքերը շարունակում են հրետակություն ենթարկել Ասադի հակառակորդների դիրքերը Իդլիբին սահմանակից շրջաններում։ Պաշտոնական Կիևը Դոնբասի հակամարտության կարգավորման միջնորդներին է փոխանցել 200 ռազմագերիների ցուցակ հնարավոր փոխանակման նպատակով, այս մասին հայտնել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Ուկրաինայի այժմ նախկին արտգործնախարար Վադիմ Պրիստայկոն անցաչապատներին հայտարարել էր, որ մինչև ապրիլ պետք է տեղի ունենա բոլորը բոլորի դիմաց սկզբունքով փոխանակման վերջին փուլը։ Անցյալ տարվա դեկտեմբերին Փարիզում երկարատև դադարից հետո տեղի է ունեցել Ուկրաինայի արևելք Քի հակամարտության հարցով նորմանդական ձևաչափով հանդիպումը, որի ընթացքում առաջին անգամ հանդիպել են Վլադիմիր Պուտինն ու Վլադիմիր Զելենսկին և պայմանավորվել Դոնբասում շփման գծից ետ քաշել զորքը, շարունակել ռազմագերիների ու պատանների փոխանակումը և Մինսկի համաձայնությունների իրականացման ճանապարհային քարտեզ կազմել։ Այդ պայմանավորվածություններից որևէ մեկն առայժմ ամբողջությամբ չի իրականացվել։ Բենյամին Նեթանյահուին չի հաջողվում կառավարություն ձևավորել Իսրայելի խորհրդարանական ընտրությունների արդյունքում, վարչապետի գլխավորած Լիկուդ կուսակցությունը ստացել է 58 մանդատ, միջդեռ կառավարություն ձևավորելու համար անհրաժեշտ է 61։ Մինչև մարտի 17-ը Իսրայելի նախագահը պետք է հայտարարի, թե թեկնածուներից ում է հանձնարարում կառավարություն ձևավորել։ Կոալիցիա կազմելու համար սահմանված է 28 օր, թեկնածուն կարող է լրացուցիչ 2 շաբաթ խնդրել։ Իսրայելու մարտի 2-ին տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները թվով 3-րդն էին վերջին 1 տարվա ընթացքում։ Արտահերտ ընտրությունների անցկացման անհրաժեշտությունը ծագեց, երբ նախորդ 2 ընտրությունների ընթացքում առավել թվով քվեններ ստացած ուժերից և ոչ մեկին չհաջողվեց կոալիցիոն կառավարություն ձևավորել։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 18:00-ին։